Բարև ձեզ, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Mix Gaming ալիքում, իսկ մենք գտնվում ենք Radmir KRMP-ի 10-րդ սերվերում։ Հայր ջան, այսօր մենք խաղում ենք Radmir KRMP այն նպատակով։ Обновлениյից հետո, հայր ջան, շատ բաներ փոխվել ա, շատ բաներ հանել են ու շատ մարդիկ ընդհանրապես գլխի չեն ինչա կատարվում Radmir KRMP-ում, այլ կերպ ասած հասել է օնլայն։ Բայց մինչև այդ, հայր ջան, անպայման մի հատ լայքեր դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին, իսկ մենք անցանք վիդեոյին։ Հայր ջան, այսօր մենք փորձելու ենք աշխատենք էլեկտրիկ, այլ ճիշտ փորձելու չէ, բացատրելու եմ ինչպես вообще աշխատել էլեկտրիկ։ Ամեն ինչ բացատրելու եմ էլեկտրիկի մասին։ Թազա մինի իգրան համոզված եմ, որ մի քանի հոգի գիտի թե ինչպես անցնեն ու ես գիտեմ ինչպես անցնեն, այսօր կասեմ։ Ինչպես գիտեք, հայր ջան, ռաբոտաներից, աշխատանքներից кейսերը հանել են, դրել են ընդհանուր ռինկում ու ավելացրել են, հայր ջան։ Կլյուչ ա շատ հաճախ տալի, ու այդ կլյուչը չի լինում ծախել, եթե չգիտեիք։ Մենակ լինում ա բացել, ու էդ ինձ թվում ա լավ ա։ Լիքը կհավաքենք, շատ հետաքրքիր open case էլ ձեր համար կանենք։ Մի հայր ջան, մի հատ տեսնենք մեր առաջի կետը որտեղ ա, ու ավելի մոտիկ կետեր են ընկնում։ Տեսեք, 400 մետր, հայր ջան, գնացինք Սլոմնի, ինչ ա սա։ В общем, ես իմ ուր են գնում, 400 մետր, даже բեսան մոտիկ ա։ Հայր ջան, անպայման բաժանորդագրվեք ալիքին, անպայման գրեք կոմենտ, թե հաջորդ աշխատանքը որը կուզեք լինի, որը որ ուզում եք հետաքրքրի, թե ինչքան ընդհանրապես իրա աշխատանքը, գինը։ Անպայման, հայր ջան, գրեք, մյուս վիդեոն դուրս կգա, էլի կանեմ։ Հիմա մի հատ վրազի մեջ հասնում ենք այնտեղ, այն արդեն բեսան մոտիկ ա։ Տենց մոտիկ տեղեր ա հայրս ընդհանուր սպավնը լինում, հեռու տեղ չի լինում։ Հայր ջան, եթե չգիտեմ, արդ գիտեք թե չէ, բայց ավելացրել են նաև նոր մոստ, Արզամասից միանգամից կպնում ենք ստե, այս քաղաքին։ Ընդհանրապես շատ լավ ա աշխատանքներ, թե ֆերման։ Այ արժի, տեսեք, հայր ջան, արժի մյուս ֆերման անել։ Ըն, հիմա բացատրում եմ, էս մեզ պետք չի, շուշուտ անցնում ենք, իա բացատրածը սխալ ա։ Տեսեք, հայր ջան, երկու հատ զգարեշի կա վառված։ Դնում ենք, այսպես լրիվ շպրտում ենք սրանք։ 324 վատ ա, հիմա եկեք սխմենք, տեսեք, եթե սենց մի քիչ թեթև ա վառում լուսը, նշանակում ա, որ թուլ ա վոլտը։ Մի հատ էսի իջացնում ենք, եկեք ավելացնենք, հայր ջան։ Եկեք էս մի հատ էսի ավելացնենք, մի հատ 100-ը հանենք։ Տեսնենք։ Ան, էս է շատ էր, напряжение ահավոր շատ ենք տվել։ Ես կառաջարկեմ այս 30-ը հանենք ու հիմի տեսնենք, ըհն, հիմի եղավ, ուспех։ Ու ամեն տալուց, հայր ջան, 5600 պլյուս այն, որ ամեն մի հատիկ սվետաֆորից մեզ տալիս ա 11,000, հա, մոտավոր 11,000։ Հայր ջան, մյուս կետը գնալու ենք արդեն 2000 մետր, ընկնենք ճանապարհ։ Նույնիսկ թվում ա շատ հետաքրքիր կլինի, տեսնենք, հա մեկը հաշվենք մի ժամում ընդհանրապես ինչքան կարանք փող հանենք։ Հայր ջան, մենք արդեն քիչ-քիչ մոտիկանում ենք մեր կետին, հեսա։ Ու համե մտել ենք Արզամաս, դե հնարավոր է լիքը սվետաֆորներ ելնեն ու լիքը խանութներ օչրիդով, էդի շատ լավ ա։ Նորից, հայր ջան, ցույց եմ տալի նորից, ով որ չի հասկացել ու լավ չի հասկացել։ Վառվածները հեսա միանգամից աչքի են գնում, միանգամից 1, 2, մեր համար էդի մեր մոտ էդ երեքն էր։ Մի հատ վառում ենք, ըն, ահավոր ուժեղ напряжение կա։ Եկեք մի հատ 100-ը հան, չէ, եկեք 100, եկեք 125-ը հանենք։ Ըհն։ Վերջա, չէ, էլի ուժեղ ա։ Մի հատ եկեք, մի հատ էլ այս 40-ը հանենք, ինձ չի թվում, որ արդեն շատ կլինի, չէ։ Այսինքն պիտի 100-ը հանենք, տեսեք, նորից։ Մի հատը շպրտում ենք, 200 մի հատ վառում ենք, շատ կամացա, դնում ենք, պիտի անջատենք։ Նորից մի հատ դնում ենք։ Վերջ։ Ուспех։ Ու հա, հայր ջան, բայց սամ լավ եղավ, որ մտանք Արզամաս, հիմա արագ-արագ շփթփ։ Տեսնենք, տեսնենք։ Ահան, մի հատ կա, այն 700 մետր, էսի դաժե կարելի է հələ վիդեոն ստոպ չտալ, միանգամից էդ հալ։ Ու մինչև էդ, հայր ջան, ես ձեզ շատ կարևոր բան ունեմ ասելու, մենք բացել ենք արդեն մեր ֆամը։ Վերաբացվել է այժմ Քոբրյանս Իմպերիա Ֆամը։ Ընդունում եմ բոլորին, կանչում եմ բոլորիդ Ռադմիր ԿՌՄՊ 10-րդ սերվեր։ Եկեք հասեք 5-րդ level, դեռ պրոմո կոդ չունենք, բայց աշխատում եմ այդ ուղղությամբ։ Նաև դուք եք արագ օգնեք ինձ ձեր ակտիվությամբ, անպայման լայքերը դնում եք, բաժանորդագրվում եք, որպեսզի Ռադմիրը, ռազմրաբները տենան, որ ակտիվ կոնտենտ ունենք, մեզ տան պրոմո կոդ։ Ես դրանով արդեն զբաղվում եմ ու ինձ թվում է մոտակա ժամանակները կլինի։ Եկեք ստեղ հիշենք մի հատ էստեղ մեր ձևով շուշուտ անենք, տեսնենք։ Ու այսօրվա մեջ անպայման հաստատ մի հատ սվետաֆոր կանեմ, որ սվետաֆորինը դե նույնն են թողը։ Էս մի հատ գցենք։ Ինձ թվում է մի հատ փորձենք, հա։ Մի հատ եկեք 100-ը հանենք։ Էս էլ էր, հա, շատ։ Եկեք, գիտեք ինչ անենք։ Հատա 50 հանենք։ Չէ, բայց ինչ էր։ Ավել էր, հա, էլի։ Մեկ-մեկ հայեր ջան, հնարավոր է 200 վոլտը լինի, մեկ-մեկ հնարավոր է, չգիտեմ, մի 900 վոլտը լինի, չգիտեմ, տարբեր ա տալի։ Հիմա ես մեկը թուլ ա, ինձ թվում է։ Հիմա նորմալ կլինի, վերջ։ Հելանք։ Տենանք էլի, եթե մոտիկ կա, մոտիկներ անենք, եթե չկա, միանգամից կեթանք սվետաֆոր մի հատ կանենք։ Նորից մեզ սվետաֆոր, օй, ինձ թվում է ամենամոտիկն է, հենց մեզ սվետաֆորը տվեց, երևի լսեց, որ վիդեոն ուզում եմ անեմ, գնացինք սվետաֆոր։ Ահան, հայր ջան, դե հիմա իմ համար էդի կտևի մոտավորապես մի 3 րոպե, իսկ ձեր համար մի քանի վայրկյաններ։ Հայր ջան, քիչ-քիչ մոտիկանում ենք մեր կետին, մոտենում ենք մեր առաջի սվետաֆորին։ Ու ասեմ, հայր ջան, մենք հիմա գտնվում ենք Յուժնիում, ու Յուժնիում ես երեկ ահա որ շատ սվետաֆոր եմ սարքել։ Բայց միանշանակ ինձ կլուճ չինգ։ Ես կլուճ հիմա հայր ջան սարքել եմ, որը շատ-շատ հաճախ ան գնում կլուճ։ Նենց որ հայր ջան, հույսներս չեն կորցնում, սպասում ենք կլուճին։ Ինձ թվում է կլուճ մեզ այսօր կընկնի ու շատ լավ կլինի, որովհետև փորձենք մի հատ էլ open case անենք։ Ահան, նա, մյուս սվետաֆորը 4000 մետր ու հլստե։ Մի հատ 200 մետր, բեսամ քիփ են իրար հլստե։ Էսա էլի հայր ջան, տեսաք, որ այ ես ձեզ ասում եմ, բայց մի տեսակ պրոտիվ ենք։ Ոչինչ չի խանգարում, մարդ չկա հələ, բայց ասա ադմին չտենա, է հայր։ Առանց էդ հազիվ ենք պտծե ադմիններից, որ IP-ն բացել են։ Մոտս ատկատ չկար, թե չէ այն ակաունտը հետ կբերեի։ Ընդհանուր տենց եղավ էլի։ Հիմա արի ուստե մտի, երևի թռնենք վրով, հա։ Եթե չէ լավ կթռնենք։ Հա, բերեք թռնենք։ Թե դե չի լինում, դե եկեք ապխոդ անենք, մտնելու տեղը գիտեմ որ ոնց է։ Սխալ ճանապարհով բերեց էլի, վխո մուտքով չբերեց, հե մուտքը այն լրիվ այն մի կողմն է։ Մարդուն է խանգարեցինք հայր։ Թող անցնի, որ մենք հանգիստ խղճով եթանք։ Հայրս լայքերի մասին չենք մոռանում։ Ֆամը հազիվ նոր ենք վերաբացել, լուրջ եմ ասում, հայր, խիղճս հանգստացավ, այդքան աշխատանքից հետո վերջը մենք կարցանք ֆամ բացենք։ Վերջը ստացվեց մեր ֆամը։ Սենց մի կերպ, հայր ջան, բեսամբ մի կերպ կարողացել ենք երկու շաբաթում ֆամը բացվի։ Ու հայր ջան, երկու շաբաթում համարյա երկու հոգով կարողացել ենք աշխատենք 7 միլիոնից ավել։ Ինձ թվում է դա շատ լավ է։ Որովհետև ընդ պայտակ, որ հիմա աբնավլենյաները չլիներ, ասենք ընդ մոտավորապես մի 5 ժամ խաղը դադարեր։ Ես լիշտո, ով որ չգիտի, գնացել էինք հայր ջան, Կավալևսկի ստրիմներ խաղի տիրոջ։ Գնացել էինք բոլորով նայում էինք, ծանոթացանք ամեն ինչին, հենց այնտեղ էլ ինքն ա բացատրել ոնց անենք էս ամեն ինչը։ Մոտավորապես 5 ժամ խաղը պերերիվ էր։ Դրա համար ենք այ սենց մի քիչ։ Դա չէ շուտ կանենք դաժե։ Տեսեք, հայր ջան, ստե էլի թազա մինի իգրաներից չի, ստե էլի հեշտ ա։ Վերջ։ Սեյց է պլյուս 5000։ Շատ լավ։ Ու հայր ջան, չգիտեմ, նկատել եք, թե չէ, հենց աշխատում է միանգամից փողը գալիս է իմ բալանսին։ Չի եթում քարտի վրա, որ սպասենք պեյդեին, սվետաֆոր, գնացինք էս մի սվետաֆորը։ 600 մետր։ Հայր ջան, նորից եմ կրկնում, իմ համար էդի տևում ա մի քանի րոպե, այլ ճիշտ մի րոպե ու կես, իսկ ձեր համար մի վայրկյան։ Գնացինք։ Հայր ջան, քիչ-քիչ մոտիկանում ենք մեր այսօրվա երկրորդ սվետաֆորին, որպիսի սարքենք։ Էլի փչացած ա, վառում ա Երևանի սվետաֆորների նման մենակ դեղին։ Սկսում ենք սարքել։ Էլի մեր հեշտ ու հանգիստ սենց։ Բայց իսկ հիմա, հայր ջան, շատ լավ ա, որ էս թազա մինի իգրան են ավելացրել։ Թե չէ նենց, հայր ջան, մի քիչ վատ։ Սենց լավ ա։ Հայր ջան, մյուսը 400 մետր։ Այս սրա մասին է ես ասում, Յուժնիում, ահա որ շատ են այդ ամեն ինչ, այդ շփթփուկները շատ են։ Պլավնի մի հատ задնիով разворот ու գնացինք նորից։ Հայր ջան, այս անգամ ձեր համար չի տևի վայրկյաններ, կտևի այնքան, ինչքան որ իմ համար, որովհետև մի քիչ մոտիկ ա տեղը։ Գնանք էտե սարքենք, հայր ջան։ Ու հայր ջան, ինչ լավ ա, որ հասել ենք խաղում, դեռ հասել ենք խաղում, որովհետև հեսա արդեն խաղալու եմ կոմպով ու ձեր համար կոմպով բեսամ կոնտենտ եմ անելու, այն կարգի, որ հայր ջան, դաժե կարող ա օրական երկու անգամ ստրիմ, չգիտեմ։ Այսօր, հայր ջան, ստրիմ սպասեք, այսօր Roblox-ի ստրիմ ենք սպասելու։ Գնաց, այսօր Roblox-ի ստրիմ ենք անելու, շատ բոմբ, մի հատ մի աշխատենք։ Էս մեկից է պրծանք պլյուս 10,000, բայց մեկը կլուչ չկար։ Վերջ, հայր ջան, հլը, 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 300 մետր։ Այս հենց, հայր ջան, իզի փողը ֆարմը լինում։ Տենում եք։ Մի հատիկ անկապ սվետաֆոր երկու հատ լարեր ենք կպցնում իրար, հայր ջան։ Պլյուս 10,000, պլյուս 74,000 արդեն ֆարմ ենք արել։ Ընդհանուր չեմ է հիշում, քանի, ինչքան փողով ենք մտել։ Համարենք 20,000, հայր ջան, արդեն 50,000 աշխատել ենք։ Բա, բա։ Իդեալականից էլ իդեալական։ Էս ստեից հեսա մի հատ 10,000 կճպա։ Արդեն հաստատ շատ լավ կլինի։ Տեսեք, էս արդեն չորրորդն ա։ Ճիշտ եմ, չէ՞, հաշվում, էս չորրորդն ա արդեն։ Գնաց, նորից մեկ, այս, մեկ, երկու, ծուռ էլի։ Իրեք, չորս։ Վերջ։ Այսքան բան։ Ահա, 85,000 ու հայր ջան, ինձ թվում ա, այսքանով վերջացնենք մեր վիդեոն։ Ավելի լավ կլինի։ Գնաց մի հատ մեր Ֆերմինի պարը ու հաջողություն բոլորին, ժողովուրդ ջան։ Ձեր հետ է ես Mix Gaming-ը, ավելի ճիշտ Մարատը։ Դուք գտնվում էիք Mix Gaming ալիքում, անպայման բաժանորդագրվեք ալիքին, սպասեք նոր վիդեոին, որովհետև դուրս է գալու նոր վիդեո կապված էլի աշխատանքների հետ։